Սիրելիներս, այսօր ձեզ ողջունում եւ առողջություն եմ մաղթում ալոեի թարմ ուզվածքով։ Ուսումնական նպատակով այցելել էինք ալոեի ջերմոցներ եւ այնտեղից բերել ալոեի թարմ ճյուղեր։ Պատրաստում եմ ալոեի թարմ մզվածք բնական եւ առանց հավելումների։ Նախապես սուր դանակով հեռացնում եմ ալոեի փշերը, կտրատում եւ քամում հյութաքամիչ մեքենայով։ Գիտեք, ալոեին նաեւ հալվե են անվանում։ Թարմ ալոեի մզվածքը հարուստ է վիտամիններով, հակաօքսիդանտներով եւ կենսաբանորեն ակտիվ միացություններով։ Դառնությունը կոտրելու համար ավելացնում ենք թարմ կիտրոնի մզվածք։ Պատրաստի հյութը տեղափոխում ենք ապակե տարայի մեջ, տեղափոխում սառնարան եւ ամեն առավոտյան խմում սոված փորին։ Ալոեն օգտագործվում է բժշկության եւ օծանելիքի արտադրության, ինչպես նաեւ օրգանական կոսմետիկայի արտադրության մեջ։ Ժողովրդական բժշկության մեջ օգտագործվում է տարբեր հիվանդությունների բուժման եւ կանխարգելման համար։ Սիրելիներս, չմոռանաք պահպանել տեսանյութը եւ հետեւել իմ էջին։ Ձեզ նոր հետաքրքիր նորություններ են սպասվում։